Բարև ձեզ, դուք դիտում եք Civilnet-ը, այսօր Civilnet-ի տաղավարում իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանի հետ մենք կանդրադառնանք հայ-ադրբեջանական հակամարտությանը եւ դեպքը, որը առիթ տվեց մեզ զրուցելու այդ թեմայից, կարելի ասել բավականին զավեշտալի է, երեք Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել կամ հաստատել է այսպես ասած այն տեղեկատվությունը, որ ադրբեջանական զինուժը գրավել է դիրքեր հայ-ադրբեջանական սահմանին Տավուշի մարզի հատվածում։ Բարև Թաթուլ, բավականին հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել։ Հայ-ադրբեջանական սահմանը, որը Տավուշի մարզով է նաև անցնում, բավականին խառը իրավիճակում է, այնտեղ երկար տարիներ դեմարկացիա չի անցկացվել, կարելի ասել կա պաշտոնապես հաստատված սահման, այսինքն դե յուրե սահման եւ դե ֆակտո սահման, որը ձևավորվել է հայ-ադրբեջանական այդ պատերազմից հետո։ Ինչ է իրականում կատարվել Օդունդաղի բարձունքը, որի մասին Ադրբեջանի պաշտպանության նախարարը հայտարարել է, որ իրենք գրավել են կամ այնտեղ դիրքեր են կառուցել, իրականում Ադրբեջանի տարածքում է, թե Հայաստանի տարածքում։ Նախ ողջույն պետք է ասեմ, որ մի քիչ բարդ է իրականում այդ տարածքում այդ սահմանը անցնում եւ սա այն դեպքն է, որ կարելի ասել խուճուճ է շատ էլի սահմանը ինչպես է անցել խորհրդային միության ժամանակ, բայց միանգամից երկու բան եմ ուզում ասել։ Նախ, առաջին, ադրբեջանական կողմը որևէ բան չի գրավել, որովհետեւ խոսքը այն տարածքների մասին է, որոնք իրենց վերահսկողության տակ են եւ վարչականորեն դե յուրե պատկանում են խորհրդային Ադրբեջանին։ Օդունդաղ սարը բարձունքը, որը իշխում է, այսպես ասեմ, ըստ հերթականության Կոթի, Ոսկեվան, Բաղանիս, մասամբ նաեւ Ոսկեպար, ընկնում է հենց Ոսկեպարի դիմացը, եթե դեմ դիմաց նայում ենք, Կիրանց, Բերքաբեր, այդ հատվածի գյուղերի վրա է իշխում, գումարած նաեւ այնտեղից վերահսկվում է, ինչ որ ադրբեջանցիները այսպես ասեմ ափի մեջ է Իջևան նոյեմբերյան կամ Երևան-Թբիլիսի M16 մայրուղի։ Այն բարձունքն է, որի մասին շատ է խոսվում, որ պետք է գրավել։ Այո, սա այն բարձունքն է, որը նաև վեճերի առարկա տվեց, եւ քանի որ ադրբեջանցիները միշտ կրակում են, ասում էին դե ինչի օրինակ պատերազմի տարիներին պետք էր էլի այս բարձունքը վերցվել, իդեպ փորձեր արվել են, բավականին զոհեր տվել ենք ցավալիորեն, այսինքն այնպես չի, որ փորձ չի արվել։ Այսինքն հաստատենք մեկ բան, Ադրբեջանը ոչինչ չի գրավել, սա մեկ, հիմա Ադրբեջանի պաշտպանության նախարարությանը սա համարենք կամ ադրբեջանցիների բարոյական հաղթանակը ենթադրենք, թեև իրանք էլ լավ հասկանում են, որ ոչինչ չեն գրավել։ Ադրբեջանական ՊՆ-ն գրավել է ադրբեջանական հողերը, այսինքն։ Այսպես ասենք, հա։ Բայց մեկ ուրիշ բան, որը այս ամենի մեջ կարծեք թե այնքան ուշադրության ֆոկուսի տակ չի առնում, որ ես կուզեի հիմա այդ մասին ասել, փաստը նա է, եւ սա էլ իհարկե նորություն չէ, որ ադրբեջանցիները որոշ չափով կրկին առաջ են տվել իրենց առաջնապահ պոստերը, առաջնապահ դիրքերը իրենց տարածքում եւ ավելի են մոտեցել ճանապարհի այն հատվածին, որով մայրուղին է, որով անցնում է Իջևանից նոյեմբերյան, կոնկրետ Ոսկեպար, նկատի ունեմ Ոսկեպար, Բաղանիս ճանապարհահատվածը։ Դերենիկ, բայց ես ունեմ նաև Թաթուլ, կներես, որ ճանապարհին մոտենում են բնականաբար վտանգավոր է, սակայն խոսում են, որ կա շրջանցիկ ճանապարհը հենց այդ հատվածով է անցնում, թե ավելի ներքև կամ ավելի վերև։ Շրջանցիկ ճանապարհը էլի ինչ որ հատվածներում էլի գնդակոծելի է, այսպես ասեմ, ադրբեջանական դիրքերից լավ երևում, բայց համեմատաբար ավելի անվտանգ է։ Բայց այդ մասով է անցնում։ Էլի անցնում է զուգահեռ այդ մայրուղուն, այսպես ասեմ, տեղացիներն ասում են հարսնակարով ճանապարհ, բայց էլի վտանգավոր է։ Բայց այս թեման, քանի որ բացվեց, ես ուզում եմ մենք ավելի բացենք թեման եւ ավելի, այսպես ասեմ, լայն անդրադառնամ այս խնդրին։ Խոսքը հետեւյալի մասին է նաեւ, որ այս մասին շատ չի գրվում հայկական լրատվամիջոցներում, ուրեմն Ղարաբաղյան պատերազմի տարիներին մենք գիտենք, որ ռազմական գործողություններ էին տեղի ունենում նաեւ
հայ-ադրբեջանական սահմանի, մասնավորապես հենց Տավուշի այս հատվածում եւ Տավուշի այս հատվածում 90-91 թվականներին հայկական ուժերը վերահսկողության տակ են առել հետեւյալ 7 ադրբեջանական գյուղերը, դրանք են ուրեմն Բաղանի սայրում, որը հենց կպած է հայկական Բաղանիս գյուղին, ներքին աքսիպարա, վերին աքսիպարա, այսինքն ոսկեպարներ, այսինքն փաստորեն կա 3 ոսկեպար։ Մեկը հայկական ոսկեպարն է, մյուսը 2 ոսկեպարներն են, հայկական ոսկեպարը ինչ որ իմաստով երկուսի մեջտեղում է գտնվում, բայց ավելի սա էլ մեր կողմից իշխում է։ Պլյուս դրան մենք մեր վերահսկողության տակ են գտնվում նաև Բարխուդարլու, Սոֆուլու, Կզլհաջիլի եւ Խրմլու են ասում, բայց ադրբեջաններում կոչվում է Խեյրիմլի այդ գյուղերը, այսինքն 7 բնակավայրեր, որոնք մեծ բնակչություն չեն ունեցել, 200-300 ամենամեծ այս նշված 7 գյուղերից մոտ 1300 բնակիչ է ունեցել։ Այսինքն սրանք թաթուլ կներես անկլավային կարգավիճակ են ունեցել Հայաստանի տարածքում։ Մի մասը այո, մի մասը ոչ։ Տեսեք, վերին աքսիպարան կամ վերին ոսկեպարը ադրբեջանական անկլավով էր եւ այդ խորհրդային միության քարտեզների եթե դուք նայեք դերին կտեսնեք այսպես սլակով ցույց է տված ինչպես մեր արծվաշենն է ցույց տրված Հայաստանի տարածքով ուրեմն ոսկեպարը այսինքն վերին ոսկեպարը Ադրբեջանի անկլավ էր պլյուս դրան Ադրբեջանի անկլավ էին նաև Բարխուդարլուն եւ Սոֆուլուն որտեղով անցնում էր Իջևան Բաքու գնացքը չհասած Ադրբեջանի սահմանին այսինքն Ինչպես դու նշեցիր, կա դե յուրե սահման, խորհրդային միության սահման, ինչու եմ ասում խորհրդային միության, որտեղ խորհրդային միությունից հետո Հայաստանի Ադրբեջանի միջև դեմարկացիա եւ դելիմիտացիա չի եղել եւ սահմանազատում չի եղել այս երկու, ասենք, կռվի մեջ ներգրավված պետությունների միջև եւ հիմա դրա համար օգտագործում ենք դե ֆակտո սահման եւ դե յուրե սահման։ Կարծում եմ միջնորդների համար երևի լավ գործ կլիներ, եթե սկսեին այս հարցով, օրինակ երկու կողմերի միջև բանակցություններ, գոնե այդ մասով ինչ-որ դեմարկացիա անցկացնեին կամ սահմանազատում որոշակի առումով։ Սա շատ դժվար խնդիր է, այսինքն դեմարկացիան նույնիսկ այնպիսի պետությունների միջև ռազմավարական գործընկերներ, ինչպես Ադրբեջանն ու Վրաստանն է, սահմանի հատվածներում չեն արել։ Մենք եւ Վրաստանի միջև ունենք, սա շատ բարդ է։ Իրականության մեջ, սակայն ինչը մտահոգիչ էր այս ամբողջ պատմության մեջ նաև որ այո ադրբեջանցիները իրավամբ եւս այսպես ասենք 10 քայլ կամ 20 քայլ առաջ են եկել եւ սա կրկնում եմ սա այս նոր բան չի 94 թվականի մայիսյան զինադադարից ի վեր եւ շփման գծում Ղարաբաղ-Ադրբեջան եւ Հայաստան-Ադրբեջան պետական սահմանի երկարությամբ այն ժամանակ բուֆերային այսպես ասեմ հատվածը չեզոք գոտին շատ լայն էր Տարիների ընթացքում, այս 20 տարիների ընթացքում կամաց մոտեցել էր։ Նույն բանը մենք ենք անում, մոտենում ենք հենց սահմանի շփման գծին։ Իհարկե, ով կարողանում է post է, այսպես ասեմ, ով որ կարողանում է նոր post է դնում ավելի լավ դիրքերում եւ զարմանալի չէ եւ նորություն էլ չեմ ասում, ադրբեջանցիները ունեն հենակետեր ռազմական, որոնք նախկին խորհրդային Հայաստանի տարածքին մոտ են կամ տարածքում են Հայերն էլ ունեն զինվորական պոստեր, հենակետեր, որոնք մոտ են կամ Ադրբեջանի տարածքում են, խոսքը սրա մասին է Եվ սահմանի այդ հատվածում սակայն իրոք իրավիճակը չգիտեմ ինչպես պետք է լուծի, որովհետև ադրբեջանցիները հենց այնպես չէ, որ մոտենում են եւ իրենք ամեն ինչ անում են փորձելու, որպիսի սահմանի այդ հատվածում հայերը չկարողանան օգտվել այս միջպետական ճանապարհից։ Այսինքն լարվածություն են։ Այսինքն անընդհատ լարվածություն են ուժեղացնում։ Հիմա ես չգիտեմ, ժամանակին երբ որ մենք այդ տարածքով անցնում էինք, միշտ ահասրտներովս ենք անցել, այսինքն մարդիկ իրենց ընտանիքներով, չգիտեմ, մեքենաներով կրակում են, չեն կրակում, այսօր կկրակեն, չեն կրակի։ Ես օրինակ իմ համար, որպես այդ կողմերի մարդ, հա, երբ հաճախ եմ գնում գալիս, ես միշտ մտածում եմ ինչ կարելի անել։ Մտածում էի գուցե ծիծաղելի թող չընձի, գուցե ասենք խիտ ծառեր տնկել, որ ադրբեջանական բաներից չերևա արագ մեքենաներն անցնեն կամ ճանապարհի այս կողքը ինչ որ բլուր կառուցվի, որպեսզի բանը չերևա։ Չգիտեմ, կարծեմ երասխի մոտ նման բան այդպիսի նման բաներ արվել են, բայց պետք է լուծում գտնել, որովհետև այս ձևով շարունակել, այսինքն եւ
պատահական չի, որ պարբերաբար այս ճանապարհը փակվում է։ Այսինքն ադրբեջանցիները ռմբակոծում են, գնդակոծում են ներողություն եւ ճանապարհը ստիպված են լինում փակել ու հայերն են իհարկե մենք ենք փակում։ Այս դիրքը առաջ տալով ավելի է մեծացվում վտանգը։ Այո, ավելի է մեծացում Եվ եթե նկատել եք դերենիկ վերջին այս որոշ շրջանում վերջի 2 ամսվա ընթացքում համեմատաբար խաղաղ է եղել Հայաստան-Ադրբեջան սահմանի երկայնքով բացառությամբ միշտ լրատվամիջոցները գրում էին, որ գնդակոծվել է Բաղանիսը։ Ինչու էր գնդակոծվում Բաղանիս գյուղը հայկական։ Մի պարզ պատճառով։ Հենց որ ադրբեջանական տեխնիկան մոտենում էր այդ տարածքին, որպեսզի շինարարական այդ իրենց աշխատանքներն անեն, ասենք բլինդաժ էին փորում, էլի, պարզ առանց հեռադիտակի պարզ տեսանելի աչքով երևում է դա։ Փորում էին ու հայերը ենթադրում են, որ կրակում էին ու ի պատասխան ադրբեջանցիներն կրակում էին Բաղանիս բնակավայրի վրա։ Ու քանի որ այդ տարածքում ադրբեջանական երևացող, այսպես ասեմ, գյուղը, միակ գյուղը Մազամ գյուղն է, որը ընկնում է ջրամբարի, Ջողազի ջրամբարի հենց դիմաց, այսինքն Բերքաբեր գյուղի դիմաց, իսկ մեր բնակավայրերը շատ ավելին են եւ ենթադրում են, որ նաեւ մերոնք էին շատ չէին, այսպես ասեմ, փորձում լարել իրավիճակը, որովհետեւ այնտեղ մենք շատ ռմբակոծելու, գնդակոծելու բան չունենք, հակառակ ադրբեջանցիները մի քանի գյուղեր, ասենք թվեմ միանգամից այդ տարածաշրջանի գյուղերը, Բարեկամովան, Կոթի, Ոսկեվան, Բաղանիս, Կիրանց, Բերքաբեր Օդունդաղ Սարի հենց այսպես ասեմ դիտադաշտում են եւ ադրբեջանցիները սրանից օգտվում են։ Այս է ամբողջ իրականությունը։ Այսինքն ամփոփելով ասենք, որ ադրբեջանցիները որևէ post չեն գրավել, որևէ տարածք չեն գրավել, այսինքն իրենց տարածքում մի 10 մետրով էլ առաջ են եկել եւ ենթադրվում է, որ ինչ որ ամրություններ են սարքում, հետագայում այդ ամրություններից մեր ինչ կանեն արդեն կտեսնենք։ Շնորհակալություն Թաթուլ, մենք հետևենք իրադարձություններին, դուք հետևեք Civilnet-ին, այսքանը կհանդիպենք։